Մենք հավատում ենք, որ լավագույն նվերը իրերը չեն, որոնք կարող ենք պահել դարակում, այլ այն պահերը, որոնք երբեք չենք մոռանա։ Բարի գալուստ Արիտանը, որտեղ յուրաքանչյուր նվեր տուփը դուռ է դեպի անմոռանալի փորձառություններ ամբողջ Հայաստանում։ Ամեն ինչ սկսվում է նվեր տուփից, ֆիզիկական կամ էլեկտրոնային։ Ընտրեք համապատասխանը ձեր սիրելիների համար։ Արկածային, ես եւ դու, ծնունդդ շնորհավոր, ամանորյա կամ արիերթանք Շիրակ։ Տուփի ներսում կգտնեք կատալոգ եւ վաուչեր, որի վրա կա QR կոդ։ Այն տանում է դեպի մեր կայք, որտեղ հարյուրավոր փորձառություններ սպասում են բացահայտման։ Նրանք պարզապես ընտրում են իրենց սիրելի փորձառությունը, ընտրում են ամսաթիվ եւ անմիջապես ամրագրում։ Այնքան հեշտ է, ադրենալինով լի արկածներից մինչև խաղաղ հանգստավայրեր, տաքուկ հյուրանոցներից մինչև տեղական թաքնված գանձեր։ Արիտանեմը կապում է ձեզ Հայաստանի լավագույն փորձառություններ ստեղծողների հետ։ Յուրաքանչյուր նվեր դառնում է պատմություն, հիշողություն, զգացմունք, որը մնում է շատ ավելի երկար, քան ցանկացած անշունչ առարկա։ Արիտանեմ, նվիրեք փորձառություններ իրերի փոխարեն։ Ողջույն բոլորին, ես Դավիթ Ռակուրսն եմ, դու դիկում Ողջույն բոլորին, ես Դավիթ Ռակուրսն եմ, դուք դիտում եք առանց սահման հաղորդումը եւ մենք Վրաստանում ենք Լիլո արենայում։ Մենք գտնվում ենք Լիլո արենայում, որտեղ այսօր SMG ակումբի պիլոտ Սերգեյ Սաֆարյանը կներկայացնի Հայաստանը։ Իսկ թե ինչ տեսք ունի նրա մեքենան, կիմանանք հենց հիմա, ժամանակով հետ գնալու։ Դե ինչ, մենք տեղափոխվեցինք մեկ շաբաթ հետ։ Այժմ կիմանանք եւ կպատմենք այն մեքենայի մասին, որը կներկայացնի Հայաստանը Վրաստանում անցկացվող ձմեռային գավաթի ժամանակ։ Գնացինք։ Տեսել էիք, եկեք ես ցույց կտամ։ Եվ այսպես, սա Hongqi, սա BMW E36 կուպե, որը բրենդավորված է Գալֆի գույներով եւ ներկայացնելու Հայաստանը Վրաստանում։ Մեքենայի տեխնիկական տվյալները քիչ անց կիմանանք մեքենայի վարորդ սեփականատեր Հայաստանի չեմպիոն մրցարշավորդ պիլոտ Սերգեյ Սաֆարյանից։ Մեքենայի վրա, ինչպես տեսնում եք, կան ոչ գործարանային լուսարձակներ, բայց նրանք հաղորդում են մեքենային ագրեսիվ, այսպես ասած գեղեցիկ դեմք, որը ինձ թվում է դրիֆտի ժամանակ ցանկալի է, որովհետև դրիֆտ տենց հասարակ մեքենաներով չի անցկացվում։ Մեքենան նոր է բրենդավորվել, ինքը լրիվ շատ թարմ գեղեցիկ տեսք ունի եւ հույս ունենք, որ երբ որ գնանք Վրաստան, հաղթանակած վերադառնանք, ինքը հենց այս նույն տեսքով կլինի, կպահպանվի։ Բայց դրիֆտը հենց այն սպորտաձևն է, որը բավական անկանխատեսելի է։ Ինչևէ, գնանք եւ զրուցենք մեքենայի վարորդ Սերգեյ Սաֆարյանի հետ։ Որտեղ է Սերգեյ։ Սերգ։ Սերգեյ ջան, ողջույն։ Ողջույն, Դավ ջան։ Ոնց եք։ Լավ եմ, դուք ոնց եք։ Սերգեյ ջան, կխնդրեմ նախ պատմել մեքենայի վրա արտաքինից ինչ փոփոխություններ ա կատարվել։ 2025 թվականի դրիֆտի միջոցառումներից հետո մեքենան բոլոր կողմերից ծուռ էր, ոչ մի ուղիղ հատված չէր մնացել իր վրա։ Մեքենան բերվել է լրիվ գործարանային ուղիղ գեղեցիկ վիճակի։ Դիմացի հատվածը մեքենայի փչվել է, իսկ հետևի մասը, ոնց տեսնում եք, արդեն պլյոնկա ենք անում, որ երկու տակ պլյոնկա չլիներ, որոշել ենք, որ դիմացը փչած լինի, հետևը պլյոնկած լինի։ Պլյոնկեն շատ սիրուն տեսք է տալի իրան, ոնց որ Hot Wheels-ի խաղալիք լինի, էլի։ Իրոք ինքը աչքշոյող գույն են, իսկ ներքին, այսինքն խադավոյ ասած ընթացային մասեր փոփոխվել, հզորացնել։ Դե քանի որ արտաքինը տուժել էր, ներքինը չէր կարա չտուժեր։ Միանշանակ ընթացային բոլոր մասերը վերանորոգման, փոխարինման ենթակա էին, մինչ արտաքին գործերը սկսելը մենք զբաղվել ենք ընթացային մասերի վերանորոգմամբ, փոխարինմամբ, ամբողջությամբ սպասարկվել է ավտոմեքենան, որպեսզի լրիվ պատրաստ լինի Վրաստանում կայանալիք միջոցառումներին, այնտեղ լինելու է 3 միջոցառում թվով, 3-ին էլ մասնակցելու ենք, մինչև SMG ակումբը կսկսի իր միջոցառումները Հայաստանում։
Փոխարինվել է ոչ միայն այն ինչը որ վնասվել փչացել էր, այլ փոխարինել ենք նաև այն դետալները, որոնք որ հնարավոր էր խնդիր առաջացնեին մեր համար, օրինակ հետևի մոստը, ռեդուկտոր, չգիտեմ ոնց է հայերեն, չկա երևի հայերեն, մոստ, կամուրջ, կամրջակ, կամրջակ չի կարա լինի, ռեդուկտոր, как будет նормально, հայերեն ռեդակտոր, redactor, փոխարինել ենք redactor-ը, փոխել ենք most պոլոսներ, դրել ենք հաստը, ամենապինդը, որ խնդիր չունենանք։ Փոխարինել ենք նույնպես հաշվարկը most-ի, որովհետև ամեն տրասա իր հաշվարկն է պահանջում։ Հիմա ըստ մեզ դրել ենք այն ինչը որ պետք է այնտեղ, բայց մեր հետ ունենալու ենք նաև փոխարինող զապաս տարբերակ ապահովության համար, որ եթե պետք լինի, զգամ ինչ որ մի բան մի քիչ այն չի գնում, փոխեմ, ուրիշ ձև փորձեմ։ Հիմա փորձելու ենք արդեն 3-րդ սկորուստով քշենք այնտեղ, ոչ թե 2-րդ սկորուստով, ոնց որ Հայաստանում էինք քշում։ Այսինքն այնտեղ լինելու է մեծ թիմ, որը պատրաստ է անհրաժեշտության դեպքում արագ մեքենան փոխել այդ մասերը։ Այդ ամեն ինչը լինելու է իմ ընկերների SMG ակումբի տղաների օգնությամբ, այսինքն ես միայնակ ոչ մի բան չեմ կարող այնտեղ անեմ։ Բոլորը գալու են, ինձ այնտեղ օգնելու են, թե անիվ փոխելուց, թե ինչ որ անսարքության դեպքում մեքենան վերանորոգելու հարցերում ու վստահ եմ, որ պատվով դուրս կգանք ցանկացած խնդրի տակից, եթե այդ խնդիրը չլինի օրինակ ինչ որ մատոր։ Եթե մատոր էլ լինի ու մենք ունենանք 8 ժամ ժամանակ, մենք այնտեղ մատորն էլ կհասցնենք փոխենք, որովհետև ունեցել ենք նմանատիպ նախադեպ, որ 6 ժամվա ընթացքում հենց այս նույն մեքենայից մեր Էդգարի մեքենան, որը որ հիմա վարում է Շահինա Սողոմոնյան, Վրաստանում պարապմունքի օրը մատորը փչացավ, լրիվ փշրվեց, մենք հաջորդ օրը առավոտ գնացինք մրցմանը մասնակցեցինք նոր մատորով արդեն։ Կային որ մենք էլ ենք այնտեղ։ Հեսա կվերադառնանք այն հին ժամանակը, կային որ մենք էլ ենք այնտեղ, մեր վրա էլ կարող հույս դնենք, մենք էլ ինչով կարողանանք կօգնենք։ Ես միանշանակ սենց ասեմ, Հայաստանի տարածքից դուրս եթե հայերեն խոսացող մարդ տեսար, ինքը միանշանակ քեզ օգնելու է, ես դրա համար էլ չեմ էլ մտածում, որ իմ ընկերները կօգնեն ինձ, դուք էլ եք մտնում իմ ընկերների մեջ էլի։ Այն մնացածի մասին չեմ ասում։ Մի հատ կետա մնացել լրացնենք ու լիիրավ ընկեր ենք դառնում, այդ կուղենք այդ հարցը։ Այսինքն մեքենան որպես այդպեսին ամբողջությամբ հիմա պատրաստ է։ Իր վրա մանր-մունր տենց ինչ որ արտակինից բաներ մնացել, տեխնիկական ամբողջությամբ պատրաստ է։ Տեխնիկականը ամբողջությամբ պատրաստ է, բացի այս չոտկից, որը որ ապակին է մաքրում, հենց նոր հայտնաբերեցի, որ խնդիր ունի, փոխարինեմ տանը ունեմ մի րոպեում, ու տաքացուցիչ չի ունենում մեքենան, որովհետև դա ավելորդ քաշ է, իսկ հիմա քանի որ ձմեռ է ու մինուս է, այս մեքենայի մեջ երկար գտնվել չես կարող, խանգարի դա, տաքացուցիչ ենք տեղադրում ու վերջ։ Սերգ ջան, կխնդրեմ պատմես մեքենայի բրենդավորման մասին, ինչպես է ստացվել համագործակցությունը։ 2025-ին ունեինք մասնակի համագործակցություն Գալֆի հետ։ 2026 թվականին պայմանավորվածություն ձեռք բերելուց հետո որոշեցինք, որ մեքենան ամբողջությամբ պիտի բրենդավորվի Գալֆով, ու ինձ թվում է շատ սիրուն է ստացվել, ու այս իմ ամենասիրուն մեքենան է դրիֆտի մեջ, որը որ ունեցել եմ, ու ամենահզոր։ Իսկ այս մեքենան մենակ դրիֆտի մեջ է օգտագործվել, թե դրագել օրինակ։ Չէ, քանի որ տեսեք, դրիֆտ դրագ, այդ մի ժամանակ, մոտ մի 10 տարի առաջ, մի հատ մեքենա ուներ մի հոգի ու մասնակցում էր բոլոր միջոցառումներին անխտիր, դրիֆտ, դրագ, օֆրոդ, ամեն ինչ այդ մի մեքենայով էինք։ Ռալի, Լեման 24։ Իրականում տենց էր մի ժամանակ, բայց հիմա լրիվ ուրիշ է, փոխվել է, այսինքն այս մեքենայի վրա փոխված ամեն ինչ, ընթացային մասերը իր հավաքված է դրիֆտի համար հենց։ Այսինքն չես կարող այս մեքենայով դրագ քշես։ Կարաս թեորիապես, բայց այս մեքենան ոչ մի արդյունք ցույց չի տա, որովհետև ինքը չոր մեքենա է, դրագի մեքենաները պիտի լինեն փափուկ, հետևի ակերը ուրիշ, դիմացի ակերը ուղիղ, փոքր, նեղ, շփումը քիչ լինի։ Իսկ դրիֆտի մեքենան լրիվ ուրիշ տեխնիկապես պետք է պատրաստված լինի ուրիշ ձև ու անիմաստ է, կարելի է գնալ այնտեղ, հա ինչ որ, չգիտեմ, շոու անել, տենց մինչև վերջ, տենց վառելով գնալ 402 մետրը, բայց օգուտ չեք ունենա, էլի, այսինքն։ Սերգ, մեքենայի հիմիկվա տետեխան, ինչքան է, ինչ շարժի, չքանի ձյաուժը։
Դրանից չենք խոսել։ Հիմա BMW սիրողները կթերթ են, բայց մի թերթեք, որովհետև միակ բանը, որը որ ձեզ դուր չի գա, այդ շարժիչն է։ Mercedes-ի 43 լիտրանոց շարժիչ է իր վրա տեղադրված։ Ընկեր ունենք լավ գիրովականից, Սուրենը, ով որ իր թեթև ձեռքերով նենց արեց, որ տարբերություն գրեթե չենք զգում 4 ու 3-ի ու 5-ի մեջ։ Քանի դիաղժան։ Թղթով 279, քանի որ ունենք փոխարինված արտացման համակարգ ու ունենք ծրագրավորված մոզգ TTH-ի կողմից, Իվարկեն։ Ողջույններ Հարութին։ Շնորհակալություն Հարութին, որովհետև առանց իր միջամտության այս մեքենան այս արդյունքը չէր ցույց տա։ Ինքը մեծ ներդրում ունի էլի այս մեքենայի ծրագրավորման ու գնալու վրա, հա։ Սերկ, ինչ ակնկալիքներ ունես։ Առասարակ ակնկալիքներ չունեմ, օրա ակնկալիքներ ունեմ Աստծուց ինձ նորմալ ընկերներ տա էլի։ Աստված ջան, Այդ հարցը արի կամ վերջը դու վերացրու սրանց։ արի ռեալ բաներից խոսանք։ Վրաստանում հաշվի առնելով մեքենաների քանակը ու նաև որ մրցուղի կա մարդիկ ավելի շատ են պարապում, հավանականությունը ավելի մեծ է։ Դու ինչքան ես գնահատում քո շանսերը։ 1-ից 100 սանդղակով։ Կլինի շանս չասեմ, ես ասեմ խեմ գնում Վրաստանում մասնակցելու, հենց ավելի ճիշտ կլինի։ Քանի որ մենք այդտեղ դեռ չունենք պատրաստ մրցուղի ու ձմեռը բոլորը հանգստանում են, ես որոշել եմ չհանգստանալ ու ոնց որ փորձ ձեռք բերել ավելի շատ, որպեսզի ավելի լավ հանդես գամ Հայաստանում SMG ակումբի կազմակերպած միջոցառումներին, բայց Վրաստան գնում ենք ոչ միայն փորձի հետևից, այլ նաև փորձելու ենք պայքարել մրցանակային տեղի համար։ Ճիշտ է, շանսերը շատ մեծ չեն, շանսեր կան, բայց մեծ չեն։ Համենայն դեպս մենք ամեն ինչ անելու ենք մեր ուժերից վեր, նույնիսկ ինչ որ կարող ենք։ Գնում եմ մի քանի օր շուտ մրցումից, որպեսզի պարապեմ ու այդ սկիլը, այսինքն ամեն տրասա ունի իր առանձնահատկությունները, յուրահատկությունները, հա։ Այդ ամեն ինչը մի հատ ընդունեմ, յուրացնեմ, որ մրցմանը պատշաճ կերպով ներկայացնեմ Հայաստանը։ Ամեն դեպս կփորձենք։ Մենք էլ հաղթանակ ու հաջողություն ենք մաղթում, դե ինչ, նորից վերադառնանք մեր օրեր։ Գնացինք։ Մենք հասանք Լիլո Արենա, գնանք տղեկին միանանք, տեսնենք ինչ կա օգնելու, ինչ են արել, ինչ չեն արել։ Այստեղ կվալիֆիկացիան է սկսել։ Քշում են բարձելու համար ցուցակը, ով հետամրցելու։ Մենք էլ հեսա կգնանք, կտեսնենք ոնց է անցել նախապատրաստական ու կվալիֆիկացիոն փուլը։ Կվալիֆիկացիան բանա, մի հատ ես քշում, եթե առաջի քշածով top 16 մտար, եթե չէ երկրորդն ես քշում։ Ամեն ինչ դառա։ Մտել ես։ 55 եմ քշել։ Չասի 55-60 բալի քշել։ Ու ստե շատ վատ գնացի։ Սաղ տեղերն է շատ վատ գնացիր։ Առաջի քշելը Առաջինը չոր էր ախպեր, առաջի անգամ չորին քշում ես դեռ։ Հիմա մոտենանք Սերգեյին եւ տեսնենք ինչ տպավորություններ կան կվալիֆիկացիոն փուլից հետո։ Սերգեյ ջան, ողջույն։ Ոնց է կվալիֆիկացիան անցար, չանցար, ոնց եղավ, ինչ եղավ, առաջի տպավորությունները։ Կվալիֆիկացիան անցա, այսօր 4 է եղանակը, մինչև էս պարապել ենք թաց ասֆալտի վրա։ Այսօր 4 էր, մի քիչ իմ սրտով չքշեցի, բայց երկրորդ փորձի հնարավորություն էլ կա, էլի, այսինքն անցել եմ պալուբոմը։ Բայց մի քիչ ավելի բարելավելու արդյունքները կվալիֆիկացիայի հնարավորություն կա, հեսա կգնանք հաստատ կբարելավենք։ Իսկ քանի մասնակից կա ընդհանրապես այսօրվա մրցույթին մասնակցող։ Մոտավորապես 30 հոգի է այսօր մասնակցում։ Կոնկրետ թիվը չեմ կարող ասեմ, չգիտեմ։ Իսկ կվալիֆիկացիոն սանդղակը ոնց է կազմվելու։ Էլի ստանդարտ նույն Հայաստանի դրիֆտի միջոցառումների, SMG դրիֆտի միջոցառումների պես ամենաշատ հավաքած մասնակիցը առաջի, երկրորդ, երրորդ հորիզոնականները ու ըստ այդմ առաջի հորիզոնականը վերջինի հետ, երկրորդը նախավերջինի հետ, այտենց խմբեր է կազմվելու ու սկսելու ենք արդեն տանդեմ, այսինքն պարնի զայզդները։
Մեքենայի հետ կապված ինչ-որ խնդիր է առաջացել այս բային։ Այս պահին չէ, մեքենան իդեալական աշխատում է, բայց մի քանի օր անընդմեջ մեքենան էինք սարքում, որովհետև 2 ամիս կանգնելուց հետո մեքենան, մեր հայկական էտապների ավարտից հետո, այլ մեքենան չէինք շահագործել ու ամեն տրեք իր նյուանսներն ունի ու իր այն մանրուքներն ունի, որ պետքա ուշադրություն դարձնել, մոստի ռեդուկցիայի հաշվարկ փոխել ու սենց լիքը մանր գործեր, բացի այդ մեքենան որ կանգնում է, գիտենք բոլորս էլ որ փչանում է կանգնելուց, չօգտագործելուց, ինչ որ մանր բաներ կար, որ պետք էր ուղղել, չգիտեմ, տանել ռազվալի, սենց ամեն ինչ արեցինք, որ այսօր պատշաճ կերպով կարողանանք հանդես գալ։ Իսկ մրցուղու մասին ինչ կասես, ինչքանով է տարբերվում հայաստանյան մրցուղուց։ Ես ճիշտն ասած, որ նայում եի, զգացի ինքն որ ունի սենց գոքավորություն բարձրանալ իջնել, Հայաստանում տենց բան չկար։ Ինչքանով է դա ազդում ու անսովոր լինելու պահով։ Արդեն սովոր ենք, որովհետև առաջի անգամ չեմ մասնակցում այստեղ միջոցառումներին, բայց ընդհանրապես կապ չունի հայաստանյան դրիֆտի էտապների հետ, ինքը լրիվ ուրիշ, ինքը ոչ թե ուրիշ level է, այլ ուրիշ տեսակ է, հա։ Մեր մոտ նենց չի ցածր ավելի մակարդակը ինչ որ դրիֆտի կամ կազմակերպվածության, ամեն ինչ իդեալական է մեր մոտ էլ, ստեղ էլ է լավ, բայց քանի որ մենք տրեք հենց չունենք, այսինքն մենք ունենք ինչ որ մի հատ պլաշատկա, որտեղ որ քշում ենք, ինչ որ տարածք Հայաստանում։ Այս կոնկրետ տրեկը, որը որ սարքած է հենց դրիֆտի համար, շեշտը դրած է դրիֆտի վրա ու այդ ռելիեֆը որ սենց իջնում բարձրանում է, այդ էլ իրան մի հատ ուրիշ ստիլ է տալի։ Այսինքն ես գալիս եմ, դուք վերևից տեսնում եք ամբողջ տրասը, բայց ես ներքևից գալուց, երբ որ ռազգոն ես հավաքում բարձրանում ես վերև, դու չես տեսնում թե ուր ես գնալու։ Այսինքն սենց նաուգատ պետքա արդեն հիշես մկանային հիշողությամբ, բան որտեղ ինչ ես արել, որ ճիշտ անցնես տրասը։ Այդ արդեն իրանց առավելությունն է, որ իրանք ստեղ ամեն օր պարապում են ու ունեն մեծ փորձ, դրա համար էլ իրանց ավելի հեշտ է քշելը։ Քանի երկրից մրցակիցներ կան։ Ստեղ ունենք մրցակից Վրաստանից, Ռուսաստանից, Ուկրաինայից, Իսրայելից, Պարսկաստանից կա։ Պարսկաստանից չէ, մեր հարևան ոչ բարով երկրից էլ այսօր չկան, բայց իրանք միշտ ստեղ են լինում, չգիտես խի այսօր չկան։ Խոսքով 4-5 երկիր էլի մոտավորապես։ Սերգեյ, Այո։ մեքենայի վրա ինչ որ բան է պակասում, գիտես ինչ։ Գլուշիցելը չի, ի՞նչն է։ Ամեն ինչ տեղն է մեքենայի վրա դու։ Այո, առանց սահմանի մեր լոգոտիպը հիմա ամրացնենք, արի միասին գնանք։ Որ առանց սահման բալես կա։ Դրանից հետո մի 1000-ի ավելա։ Հա, կարա։ Ոյ, այս փոքվել է։ Արա։ Այս տորմուզի լույսն է, հա։ Ահա, տորմուզի լույսը կա։ Հիմա որտեղ ենք ամրացնում։ Իդեալական ուղիղ կպցրեցինք։ Իդեալական ուղիղ կպցրել ենք։ Վերջ, մեքեն, երկու հատ էլ փոքր լոգոտիպ, ու մեքենան լրիվ իդեալական տեսք։ Սերգեյի մեքենան իդեալական բրենդավորվեց։ Քիչ անց սկսելու է հիմնական մրցույթը, ուղղակի մինչև այդ պետք է պարզենք, թե Սերգեյի լավագույն կվալիֆիկացիոն միավորը որքան է, ըստ դրա էլ պարզենք, թե ում հետ են զույգ կազմելու։ Իսկ դուք առիթից օգտվելով հիմա ստոպ եք սեղմում, բաժանորդագրվում եք մեզ Facebook-ում, YouTube-ում եւ Instagram-ում, որպեսզի բաց չթողնեք մեր եթերները։ Լսի, ես հոգնել եմ։ Մի բան տուր։ Lit Energy, էներգիա առանց սահմանների։
կվալիֆիկացիա, թե փորձի պես։ Չէ, կվալիֆիկացիայի երկրորդը։ Հիմա անցել ենք կվալիֆիկացիան, բայց 18-րդ է։ Գնանք դրանք կանք բարելավել։ Իսկ քանի հոգի ընդհանուր անցնելու 30-ից։ Top 32-ա, բոլորը ով 0 չստանա անցնելու է։ Այսինքն եթե չխփենք, ես էլ կխաղայի։ Չէ, կարող է գծերից դուրս գաս պրոստը, երկու ակում 0 ստանաս, կամ թարս պատտվես 0 ստանաս ու չանցնես։ Կամ ուղիղ ակերով գնաս ինչ որտեղ։ Սես տրասը շատ բարդ է, շատ հնարավոր է ուղիղ ակերով ինչ որտեղ գնալ։ Լավ, մենք բարձրանանք քեզ երկրպագին։ Քանի որ մասնակիցները շատ են եղել, ընդհանրապես անհրաժեշտ է չորակազրկվել ու դու մասնակցում ես մրցույթին։ Այսինքն լավ է, այսինքն ես էլ թեորիապես կարող եմ գալ ու մասնակցել։ Բայց քանի որ մրցուղին շատ բարդ է ու նաև մասնակիցների համար ովքեր այստեղ չեն պարապում անսովոր, դժվար կլինի պայքարը, դժվար կլինի մասնակցությունը, բայց մենք հաղթան Սերգ տժծրու։ Սերգ տժծրու հետը տենք, սաղուդի հետը տենք։ Ասում եմ սաղուդի քեզ Այս 3 մեքենաները կվալիֆիկացիայից դուրս են մնացել, որտեղ ոչ մեկի մեջ յուղը մոդուլ չէր։ Շնորհակալություն մեր հովանավոր մոդուլին։ Այժմ կբարձրանանք եւ կզրուցենք երկրպագուների հետ, ովքեր հատուկ Սերգեյի համար եկել են այստեղ։ Եկեք։ Կզրուցենք Կարեն Գասպարյանի հետ, SM ջակումբի համահիմնադիր Կարեն ջան, հարգանքներս ոնց եք։ Նորմալ, Դավիթ ջան, դուք ոնց եք։ Լավ, ոնց է անցել նախապատրաստական աշխատանքները, փուլը։ Նորմալ, չհաշված որոշակի թերություններ, Սերգեյի մեքենան մի հատ խնդրեմ ուներ։ Ու խնդրեմ չէ։ Իրա մոստը չէր հերիքում այս տրասին։ Մենք Հայաստանից մոստ բերեցինք, մոստը փոխեցինք, հաջորդ օրը քշեցինք մոստը ջարդվավ, վերանորոգեցինք։ Մոստ ասածը ինչով է պայմանավորված, օրինակ այս տեղանքին հարմար չի։ Իրա մոստը ավելի կարճ էր ու երկրորդ կորուստով քշելուց այս մեծ դուգեքը ոնց որ չէր հասցնում, էլի։ Ոնց որ մոտորը հասնում էր բրծնում էր, Հա։ ու չէր հերիքում, որ ինքը ասենց երկար դուգեն գնար։ Մի քիչ երկարացրեցինք մոստը, ինքը սկսեց երրորդ քշել ու արդեն ոնց որ ստացվում է։ Իսկ Հայաստանում չկար մի անգամից լայնը դնենք, թե չհասցրեցիք ուղակի։ Կար ճիշտն ասած, Հայաստանից էլ բերել ենք այդ մոստը, ուղղակի չգիտեինք էլի, որ չի հերիքելու։ Սերգոն մեզնից 2 օր շուտ եկավ, քշեց, հասկացա որ չի հերիքում, զանգեց, մենք գալուց ոնց որ մոստը բերեցինք։ Իսկ կազմակերպչականից ինչ կասեք, այստեղ ոնց տեսնում եմ, օրինակ Հայաստանում անցկացվողի համեմատ ինչ որ կանոնադրության փոփոխություններ նկատեցի, օրինակ կվալիֆիկացիայի հետ քշելը մի հատ ոնց որ փորձնական են քշում, մի հատ կվալ են քշում, հետո մի հատ փորձնական, էլի մի հատ կվալ։ Մեր մոտ այդպես չի արվում, չէ՞։ Մեր մոտ այդպես չի արվում, ես էլ ճիշտ ասած չգիտեմ խեն տենց անում, ես առաջ անգամ եմ տեսնում, այստեղ որ սենց են անում։ Կազմակերպչականի հետ կապված էլ լավ է, էլի դեռ ունեն ամեն ինչ ունեն, լավ կազմակերպում են։ Իսկ մեքենաներից կա, որ օրինակ տենց այնքան լավ ակշն, որ արդեն աչքի անկնում, տեսե հա մտածում եք, որ ֆավորիտներից է։ Իմ ֆավորիտը այստեղ մի հատ ուր է։ Մի հատ E36 կա, ճիշտ ասած չեմ հիշում այդ տղայի անունը, մկան գույն։ Ես իրան եմ Սերգեյին չհաշված, ոնց էր։ Իմ համար ինքն է ֆավորիտ։ Թե մեքենան լավ է, թե իրա քշելն է ինձ դուր գալի։ Ինչ եք ակնկալում այս մրցույթից։ Ակնկալում ենք հաղթանակ, բայց չգիտեմ, ոնց կստացվի։ Չէ, հաղթանակը հաստատ լինելու է, կտեսնեք։ Կարեն ջան, անչափ շնորհակալություն։ Դուք միշտ փրկում եք։ Մենք ենք շնորհակալ ձեզ առանց սահմանին, որ այսքան ճամփա եք եկել, հասել եք այստեղ, լուսաբանում եք Սերգոյին մեզ։ Շնորհակալ ենք մի խոսքով Արենին։ Իմիջ այլոց, ես համոզված եմ, որ Հայաստանում էլ շուտով այս սպորտաձևը ավելի կզարգանա, կուժեղանա։ Բայց շատ փակագծեր չենք բացի դեռ։ Ուղղակի բաժանորդագրվեք առանց սահմանին SM ջակումբին, որպեսզի տեղեկացված լինեք Հայաստանում ավտոսպորտի, մասնավորապես դրիֆտի բոլոր փոփոխությունների, նորությունների ու լուրջ առաջընթացի մասին։ Ուրեմն այսպես։
Հիմա տակածման փուլ է, մեքենաների մի մասը, քանի որ շատ են մասնակիցներ մի քիչ ուշ են սկսել այդ ամեն ինչը։ Բարի, արի, դու ելի սիրում դրիֆտ, արի։ Մրցուղին անսովոր է մեզ համար, այդ իսկ պատճառով սովորականի շատ ադրենալին ու տենց էքշն է մեզ համար, իսկ եթե դուք սիրում եք էքշն, ապա ադրենալին, կարող եք ձեր ընկերների համար ընտրել նվեր Արիտանեմ AM կայքում, որտեղ բացի սովորական նվերները դուք կգտնեք հիշողություններ։ Այնպես որ Aritanեմ.am, այնտեղ կգտնեք շատ հետաքրքիր հիանալի փորձառություններ, որոնք կյանքում չեք մոռանա։ Կադրը կար։ Քիչ անց կսկսի հիմնական բրիֆինգը, կհայտնեն միավորները ու կկազմվեն մասնակիցները ըստ զույգերի։ Այսպես ասած, մրցույթի ամենակարևոր մասը կլինի։ Իսկ հիմա շքերթային հատվածն է, որտեղ մեքենաները կայանում են, բարձրացնում են կապոտները, ու մենք հնարավորություն ունենք հիմա, եկեք ես կողմ։ Հնարավորություն ունենք մոտենալու վարորդների հետ ծանոթանալու մեքենաները ուսումնասիրելու։ Եկեք գնանք միասին նայենք։ Ես երևի ինտերվյուներ հիմա կվերցնեմ։ Здравствуйте. Мы из Армении. Хотим о вас такой маленький сюжет снять. Можете рассказать о вашем... Во-первых, как вас зовут? Михаил Почхуа. Меня зовут Давид, наша программа называется «Без границ». Можете рассказать, что за машина, какого года? Это 2017 года, 5.0 объем, это Mercedes, это Imaz Summit называется. Манкана, но daily car, я каждый день поеду этой машиной, но у меня есть Silvia, которую я сейчас сделал удар немножко и не заводится сейчас. То есть... Это другой машина, да. Да, но вы на гонках участвуете на той машине? Да, это просто daily car, но я, надо проверить эту машину здесь. А сколько времени вы занимаетесь дрифтом? Дрифта, небольшое время, но... А вообще автоспортом? Вообще автоспорт 12 лет. А в какой там гонки, дрейк? Только дрифт, я только дрифт занимаюсь. Только дрифт. А какие шансы у вас, как вы оцениваете? Шансов нет, я просто отдыхаю. Просто отдыхаете? Да, я просто кайфую. Хорошего вам отдыха, большое спасибо. Տեսեք, մարդը եկել է վայելում, բարձրաց մեքենան իր սա իսկական մեքենա չի, որով վարում է, այլ այն մեկը հարված է ստացել, սա տես փորձնական ավելի շատ մեքենայի ծանոթանալու process է, որը նա փորձում է վայելել։ Меня зовут Давид, наша программа «Без границ». Как настроение? Настроение, когда соревнования, настроение всегда хорошее. Сколько участников сегодня в общем? 38 участников было. И сколько прошло квалификацию? Прошло, по-моему, 28 или что-то. Насколько я знаю. Я не смотрел сейчас лист, я сейчас поднимусь, посмотрю. А вообще участников бывает больше или меньше? То так. Сейчас даже вот после вчерашней тренировки, да, несколько участников, они выключились даже на тренировке, потому что у них поломались, там были поломки у машин, да. И сегодня на квалификации надо сейчас посмотреть лист, сколько их было на квалификации уже сегодня, но 32 в сборе нету. А сколько из скольки стран есть участники, которые прошли квалификацию? Армения раз, Грузия два. Да, то есть у нас есть и Украина, у нас есть и Израиль, у нас есть... Из России есть? Да, Россия есть. И еще кто? По-моему, больше никого.
И есть Бразилия еще. Бразилия? Да ладно, приехали сюда. Ладно, больше не будем вас отвлекать. Большое спасибо, что нас радушно приняли. Мы вас отпускаем. Большое спасибо. Спасибо вам. Все очень круто было организовано. Нам очень понравилось. Большое спасибо. И смотрите прямой эфир. Вот там все будет очень А вы четко. смотрите армянскую программу «Без границ». Мы тоже там красивые кадры покажем. Все, договорились. Обязательно. Схалей Занги. Меня зовут Давид. Как ваше имя? Меня Ева зовут. Ева, я знаю, вы одна из юных участниц. Да, мне 16. Ну, кажется, и вы только одна участница. Участница, да. Да. Расскажите о вашей машине. Что за машина, что под капотом? Машина BMW E46, купе, мотор LS3. В принципе, рассказывать больше нечего. С каркасом, ну, все как надо, профессионально. Сколько лет вы занимаетесь дрифтом? Ну, я так понял, вы профессионально им увлекаетесь? Да, увлекаюсь профессионально, занимаюсь уже 1,5 года, с 15 лет. А так, до этого с 8 лет я в картинге. А в этом нормативе уже есть победы? Или это первая? Нет, в прошлом году я участвовала в грузинском чемпионате, я вице-чемпионка. Да, ну, Грузии. сегодня хотите стать чемпионкой? Ну, сегодня посмотрим. Как оцениваете ваши шансы? Ну, учитывая, что смотрели, как едет ребята. Шансы, не знаю, не буду гадать. Я не люблю такое. Ладно, во всяком случае, мы вам желаем победы. Спасибо. Посмотрим, время покажет, кто выиграет. Большое спасибо. Вам хорошего дня. Меня зовут Давид, забыл представить. Очень приятно. Вы представляете Грузию? Уточняю. Я представляю Бразилию. А, вы единственный участник из Бразилии. Ну, расскажите о вашей машине. Стоковая машина на стоковом моторе, стоковая коробка. Да ладно? Ну, все остальное переделанное, да. Стоит подвеска, спереди вайсвап. Сзади тоже вайсвап, вот только подкинул перед этапом. В принципе, все охлаждение поменено. По сути, мотор и коробка только сток. Все в идеальном состоянии или есть какие-то проблемы? Нет, машина в идеальном состоянии, я ее обслуживаю просто вовремя, я за этим слежу. Спрашиваю, потому что во время тренировок иногда бывают какие-то проблемы. Ну, проблемы вылезают не просто так, они вылезают в самый неподходящий момент, как бы у всех бывает. Детали же изнашиваются, выходят из строя. А сколько лет вы занимаетесь дрифтом? Это 2-й год мой, 2-й сезон. А до этого увлекались автоспортом или... Нет, я не увлекался автоспортом, ну, в смысле не ездил нигде. Я просто смотрел по телевизору дома у себя в Бразилии 3 года и всегда хотел попробовать. И так получилось, что я приехал в Грузию, записался на уроки по дрифту и пошло-поехало. Если не секрет, почему в Грузию и почему, ну, дрифт, ну, если смотреть, ну, это японский, как бы, спортивный... Во-первых, норматив. Удобная локация, удобная погода. Вот. И, соответственно, приехал, решил попробовать, потому что это доступно. В Бразилии есть проблемы с этим, ну и на машины там цены совсем другие. Вот. Ну и, получается, взял пару уроков дрифта, меня это вкатило, вот, и после этого я купил себе машину, и это вот машина, на которой я начал, на которой продолжаю, и не собираюсь ее менять. То есть вы живете в Грузии, увлекаетесь дрифтом, Да, ну, как живу бы в Грузии. переехали? Я живу в Грузии уже с 2020 года, вот, ну, периодичности, много путешествую, но сейчас дрифт остепенил меня немножко, большую часть времени я здесь нахожусь. А как оцениваете ваши шансы, ну, смотря как ребята едят? Ну, я не оцениваю, как бы я делаю просто и все. Посмотрим, к чему приведет. В том году у меня получилось занять 3-е место по итогам сезона, именно Winter Drift Cup. В King of Drift я 2-е место по итогам сезона и стал первым в чемпионате ГДЛ. Это низшая серия ГДС, грузинские дрифт-серии. Победил в сезоне. Ну, выходит, я с чемпионом сейчас разговариваю. Получается, что так. Ну, мы вам желаем победы. Спасибо. Пусть победит сильнейший, как говорят. А вы, если хотите посмотреть ваше интервью, можете посмотреть на нашем YouTube-канале. Программа называется... Отвечайте, присылайте. Мы это сейчас запишем. У вас есть никнейм?
Да, есть. Сейчас мы это обменяем, что вас отметили. Ну, во всяком случае, программа называется «Без границ». Да. Можете на армянском сказать «Аранц Сахман». Аран Сахман. «Аранц Сахман». Аран Сахман. Правильно, все. Смотрим «Аранц Сахман» и смотрим красивые гонки. Большое спасибо. Քանի դեռ մեզ մոտ փոքրիկ ընդմիջում է, ես շնորհակալություն եմ հայտնում մեր գլխավոր հովանավոր Lith Energy, էներգիա առանց սահմանների։ Մենք կկանգնենք այստեղ, որտեղ այստեղից ամենահարմար տեսադաշտերից մեկն է։ Մաքսիմալ ամբողջ ընթացքում մեքենան երևում է կադրում։ Իրականում մի քիչ ավելի լավ էքշենով հատված կա, որտեղ մեքենան անընդհատ անիվներով այրում է կատարում, այդ այն կողմն է գտնվում։ Կփորձենք այնտեղ էլ տեղավորվել, ուղղակի այստեղ մի քիչ ավելի խիստ են վերաբերվում անվտանգության կանոնների, ես կասեի չերես չուր խիստ են վերաբերվում, ինչի ընթացքում, ինչի պատճառով մի քիչ դժվար է սիրուն կադրեր ստանալ, որը մենք կարողանում ենք ստանալ մեզ մոտ Հայաստանում։ Ամենայն դեպս հիմա արդեն հայտնի են ցուցակները, զույգերը, Սերգեյ Սաֆարյանը հանդես է գալիս երկրորդ հնգյակում, հիմա կլինի 8 զայես, դրանից հետո 5 զայես, այսպես ասած, ու կպարզենք, թե ով է հաղթելու։ Մենք հաղթանակ ենք մաղթում մեր պիլոտին, Սերժան, քո հետ ենք։ Այս Վրաստանի ամենաարագ տաքսին է։ Ուրեմն, ովքեր սիրում են ավտոսպորտ, ովքեր սիրում են արագություն, կգնահատեն դրիֆտը, որտեվ դրիֆտը մի տեսակ պարային համարի նման է, իր մեջ կա գրացիա, գեղեցկություն, բայց մեքենան դրիֆտի համար պատրաստելու համար պետք է մոտենալ շատ ճիշտ, շատ գիտելիքով, շատ պատրաստված։ Այդ հարցում ձեզ կօգնի TTH Performance-ը, որտեղ դուք կարող եք ձեր մեքենան եւ պարզապես chip tuning անել, այսպես ասած, ակտիվացնել եւ այնպիսի tuning անել, որով կարող եք մասնակցել դրիֆտի, դրագի կամ, չգիտեմ, hill climbing-ի։ Քանի որ Սերգեյի ելույթը լինելու է քիչ անց, մենք հիմա պարզապես կվայելենք գեղեցիկ կադրեր, կվայելենք վրացական դրիֆտ, իմիջայլոց։ Հետաքրքիր բան նկատեցի, որ այս պահին կվալիֆիկացիոն առաջի 8-նյակը, 8 զույգերը, բոլորը BMW Magnus-ի մեքենաներ են, բոլորը։ Ես չգիտեմ ինչով է դա պայմանավորված, որ ասեմ բոլորի մեջ BMW-ի շարժիչներ են, չէ։ Կան Mercedes-ի շարժիչով, Alteza-ի շարժիչով մեքենաներ, բայց փաստացի արտաքինից կուզովները բոլորի BMW-ներ են։ BMW սիրողներ, մեզ լայքեք, բաժանորդագրվեք մեզ Facebook-ում, YouTube-ում եւ Instagram-ում։ Ո՞վ գնաց, եկեք վայելենք։ Վիճակագրությունից ենթադրում եմ, որ մենք այսօր մինչև ուշ երեկո այստեղ ենք լինելու, որտեվ մի զայեզդից հետո, այսինքն ամբողջական 2 զայեզներից հետո հաղթող զույգին հայտարարեցին մոտ 5 րոպեում։ Ինձ թվում է մենք կավարտենք այսօր գիշերը։ Հուսանք տեխնիկական խնդիր է, դրա համար է եղավ։ Երկրորդ զայեզներ, հետապնդող մեքենան ակնհայտ վատ քշեց ու ոնց տեսնում եմ հիմա ավարիոնիններն է միասին, հնարավոր է խնդիր առաջացավ, դրա համար չկարողացավ վարել։ Բայց ըստ ինձ որակազրկման 1-2 հնարավոր տարբերակ եղավ, որտեղ ինչ-որ պահի նա ուղիղ վարեց, ինչ-որ պահել համարյա այնպես կողաշրջվեց, որ չէր կարողանալու շարունակել, կանգ առավ մի պահ, չգիտենք։ Հիմա երկրորդ զայեզդի երկրորդ հատվածն է, հետապնդողը լինելու է գլխավորը հետապնդող, տեսնենք ոնց կլինի, մի բան չանենք, ուրեմն էդ էլ ասեմ, ուրեմն մենք եկել ենք այստեղ, քրտինքով, արյունով տեղը վաստակել ենք, որ այստեղ կանգնենք,
նկարչական խմբերը մինչև այդ կանգնել էին բան, այն Աջարիայի մոտ։ Հիմա եկեք կանգնել են այստեղ։ Ուրեմն այն որ ասում է մեքենան հնարավոր է որակազրկվեր բան նոր ինքը այնպես մտավ շրջադարձ որ կանգ առավ մյուս մեքենան էլ եկավ թեթև հարված եղավ բայց իմանալով այս դեպքում նա միանգամից որակազրկվում է ու հաշվի առնելով որ նա միանգամից դուրս եկավ մրցուղուց այսինքն չգնաց թե վերադառնում է ըստ ամենայնի դա ոչինչ չի փոխի նրան որակազրկեցին բայց ասացին արի որ բոլորի ներկայությամբ ասենք որ որակազրկված ես տենց արհամարական վերաբերմունք չլինի ես սկսել եմ վրացային հասկանալ եւ հաղթող է ճանաչում Դրիչումա Էլի Իվարկյան 20 րոպեում 6 զույգ քշեցի Բավական լավ է Մենք գտնվում ենք կողի մակերևույթից 682 մետր բարձրությամբ Իմ սիրտը շատ լավ է բախում այդ ամեն չի ես գիտեմ որովհետև ես ունեմ Garmin ժամացույց Շնորհակալություն մեր գործընկերոջը Garmin-ին Սերգեյը մոտենում է ստարտին, առաջի 8-նյակը ավարտեց իր մրցելույթները, ունեցանք որակազրկված մասնակիցներ, կարծես թե մասնակիցներից մեկի մեքենան խափ հանվեց տաքացնելու փուլում ու չկարողացավ մասնակցել, բայց Սերգեյը հիմա մոտենում է ստարտին, քիչ անց կվայելենք Սերգեյ Սաֆարյանի ելույթը։ Մենք բոլորով Սերգեյ Հայաստան, Սերգեյ Հայաստան Դե ինչ 38 մասնակցից կվալիֆիկացիոն փուլը անցել էր 28-ը, որոնցից առնվազն 2-ը որակազրկվեցին դուրս եկան։
չանց Սերգեյի հերթն է գալիս։ Սերգեյ այս մեքենան մրցելու այն վարդագույն մեքենայի դեմ։ Մեզ մոտ արդեն երկրորդ հնգյակն է պատրաստում ելույթների։ Այնտեղ մեքենաներից մեկը, որը խափանվել էր, այնտեղ է հիմա, փորձում են վերանորոգել, ըստ ամենայնի անիվն է վնասվել, որտեղ հիմա մեքենայի առջև մասնից օդում է։ Promise you can never pay up. You won't rock, baby. Promise you can never. Real block body. Promise you can never pay up. You won't rock, baby. Promise you can never. Real block body. Promise you can never pay up. You won't rock, baby. Promise you can never. Real block body. Promise you can never pay up. You won't rock, baby. Promise you can never. Капает сзади. Сильно капает. Что капает? Не знаю, вода, наверное, но сильно капает. Որ շատ ուժեղ է սկսում պարապել, նախնական փուլում են հատվածում, որ մեքենայի անիվներն են ստակացնում։ Տեխնիկական խնդիրները փաստորեն շատ հավանական են դառնում։ Արդեն երկրորդ մեքենան էր, ինչ որ խնդիր տվեց տաքացման հատվածը, անիվների տաքացում։ Սա ոնց հասկացա այս զույգից հետո Ոնց հասկացա այս զույգից հետո իրանք են լինելու Խնդիրը իբր ուղղել էր, բայց հիմա նորից չգիտեմ, երևի ռադիատորից սկսեց ջուր թողել բայց այդպես դուրս եկավ մրցուղի երկրորդն է Եվ այսպես հեսա կմոտենա Սերգը, հենա Սերգը այնտեղ է, մոտենում է, Սերգը առաջինը լինելու է հետապնդող, այսինքն ստվերը, երկրորդը կլինի արդեն ղեկավարող չէ, հիմնական պիլոտը, տեսնենք Սերգը ֆոտոսեսիա
Ինչ, հաջողություն ու հաղթանակ ենք մաղթում։ Ըստիս լավն էր, լավ զայեստին, կանի որ վերևից երբ որ նայում ես ավելի ճիշտ է երևում, այսինքն են թույլատրելի մասերը հատել են, չեն հատել, ավելի վերևից նայելու դեպքում է երևում, բայց այսպես կողքից որ նայում եմ, լավ զայեստեր, ինձ թվում է, միավորը ստացանք։ Բոգդան Բոշկովիչ ու Սերգեյ Սաֆարյանի Ստումարի ստում խեթի դար ռոմամած շեսանիշտավի դրիվտի շեմուկտավազա Դալի կարգադաց պարեզորդա Սերգեյ Սաֆարյանի One more time Բոգդան Բոշկովսա դա Սերգեյ Սաֆարյան շորե Նես դրիվտերը բերտ Երկու մանեց պիլոտներ ինքը լավ են քշել, նորից են քշում։ Դա իքրեպ բերե ու Անի որ շատ հավասար են քշել ու կարևորը լավ են քշել։ One more time, նորից։ Перестарался. Overdose սարը։ Հա, այսինքն ուզում էի ավելի լավ, ստացվեց ավելի վատ։ Կարելի էր նույնը պահել, պրոստը ու կգրեիր։
Դե ինչ մեր սիրելի հետևորդներ, այսօրվա հաղորդումը մոտեցավ իր ավարտին, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Առանց սահմանը, մենք այսօր Վրաստանում ենք Լիլո արենայում, որտեղ անցկացվում է Վրաստանի ձմեռային դրիֆտի մրցարշավը։ Հայաստանը այսօր ներկայացնում էր Սերգեյ Սաֆարյանը։ Ցավոք այս անգամ Սերգեյը մրցանակային տեղ չզբաղեցրեց, բայց դրիֆտը այնպիսի մրցույթի տեսակ է, որ վայրկյանների ընթացքում կարող է ամեն ինչ փոխվել։ Մենք կսպասենք մյուս ելույթներին ու համոզված եմ Սերգեյը կգա հաղթանակով։ Մենք ձեզ ասում ենք միշտ նոր հանդիպում, ձեզ հետ էր Դավիթ Ռակուրսը, դուք դիտում եք Առանց Ձեզ հետ է Դավիթ Ռակուրսը, դուք դիտում եք Առանց սահման հաղորդումը, մենք ձեզ ասում ենք միշտ նոր հանդիպում եւ շնորհակալություն ենք հայտնում մեր գործընկերներին ու հովանավորներին։ Միշտ նոր հանդիպում։ Վերջ։ Հա, ու ամենավերջում։ Հիմա ստոպ տուր, պաուզա սեղմի ու բաժանորդագրվիր մեզ Facebook-ում, YouTube-ում եւ Instagram-ում։ Առանց սահման։ Մենք հավատում ենք, որ լավագույն նվերը իրերը չեն, որոնք կարող ենք պահել դարակում, այլ այն պահերը, որոնք երբեք չենք մոռանա։ Բարի գալուստ Արիտանը, որտեղ յուրաքանչյուր նվեր տուփը դուռ է դեպի անմոռանալի փորձառություններ ամբողջ Հայաստանում։ Ամեն ինչ սկսվում է նվեր տուփից, ֆիզիկական կամ էլեկտրոնային։ Ընտրեք համապատասխանը ձեր սիրելիների համար։ Արկածային, ես եւ դու, ծնունդդ շնորհավոր, ամանորյա կամ արի երթանք Շիրակ։ Տուփի ներսում կգտնեք կատալոգ եւ վաուչեր, որի վրա կա QR կոդ։ Այն տանում է դեպի մեր կայք, որտեղ հարյուրավոր փորձառություններ սպասում են բացահայտման։ Նրանք պարզապես ընտրում են իրենց սիրելի փորձառությունը, ընտրում են ամսաթիվ եւ անմիջապես ամրագրում։ Այնքան հեշտ է, ադրենալինով լի արկածներից մինչև խաղաղ հանգստավայրեր, տաքուկ հյուրանոցներից մինչև տեղական թաքնված գանձեր։ Արիտանեմը կապում է ձեզ Հայաստանի լավագույն փորձառություններ ստեղծողների հետ։ Յուրաքանչյուր նվեր դառնում է պատմություն, հիշողություն, զգացմունք, որը մնում է շատ ավելի երկար, քան ցանկացած անշունչ առարկա։ Արիտանեմ, նվիրեք փորձառություններ իրերի փոխարեն։